արտակարգ դրության պայմաններում հարակվե տեղի ունենալ չի կարող։ 2020 թվականի ապրիլի 5-ին նշանակված էր սահմանադրության փոփոխությունների հանրաքվե։ Նախընտրական գործընթացները սկսվել էին քարոզարշավն ընթացքի մեջ, երբ կորոնավիրուսի համավարակով պայմանավորված մարտի 16-ից ապրիլի 14-ը հայտարարվեց արտակարգ դրություն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հորդորով հեռացվեցին հանրաքվեի քվեարկության և կարգին վերաբերող սոցիալական գովազդները, դադարեցվեց հոլովակների ցուցադրումը, որոշվեց հանրաքվեի պրոցեսը սկսել այն կետից, որտեղ այն ավարտվել է։ Սրանք իրավիճակային որոշումներ էին։ Ընտրական համակարգը անորոշության մեջ հայտնվեց, որտեղ չկար օրենսդրությամբ կարգավորում։ Այ միակ կարգավորումը, որ սահմանադրությունը ասում է, որ ռազմական եւ արտակարգ դրության պայմաններում ընտրություններ չեն անցկացվում։ Վերջ։ Բալավ, երբ որ ընտրությունը արդեն դրական գործընթացը մեկնարկել է, արդեն պետությունը այդ թվում մասնավորից որոշակի գնումներ է իրականացրել, այսինքն պարտքա ձևավորվել։ Ինչպես վարվել։ Որպեսի նման իրավիճակներում հստակ օրենսդրական կարգավորում լինի, կառավարությունը նախաձեռնեց ընտրական օրենսգրքի փոփոխությունների փաթեթը։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց նախագիծը։ Ըստ այդմ, արտակարգ կամ ռազմական դրություն հայտարարելու պահից ընտրությունը համարվում է կասեցված, եթե նույնիսկ ռազմական կամ արտակարգ դրությունը սահմանվել է ընտրությունների նախնական արդյունքները վավերացնելու պահից հետո մինչև համապատասխան մարմնի ձևավորումը։ Մինչև երկրորդ ընթերցում տարբեր ձևաչափերով քննարկումներ ու լսումներ անցկացվեցին, որից հետո արդարադատության նորանշանակ նախ Արարը որոշեց նախագծից հանել այս կարգավորումը։ Տիկին Կարյանը ինքը ասաց այս կարգավորումները, այս փոփոխությունները մենք կառավարությունը որպես հեղինակ հետաքնում։ Ու այս փոփոխությունը, քանի որ վեճի առարկա է, այս բլոկը կանենք առանձին։ Այդ թվում նաև ընդդիմության մասնակցությամբ, ինչ ընդդիմություն, քաղաքասարակություն, ինչ առարկություն, ինչ ցանկանան, այսպես ասենք, քննարկել, ամենը քննարկվի, հաշվի կառվի։ Դա չի նշանակում, որ այնպիսի կարգավորում բերել, որ ժամանակի ցանկացած պահին իշխանությունը, որը ինքն է հայտարարում, հա, ռազմական կամ արտակարգ դրություն, ինքը ներքաղաքական լարված իրավիճակով պայմանավորված հանկարծ հայտարարի այդպիսի դրություն եւ չեղարկի ամբողջ գործընթացը։ Բերված կարգավորումը այս տեղը թողում էր։ Տեսանք, որ կարիք կա ավելի խորը ուսումնասիրելու, վերլուծություններ անելու, տարբեր սցենարներ մտածելու, ավելի համապարփակ կարգավորելու այս հարցը, բայց չմոռանալով, որ այո, դրա անհրաժեշտությունը կա, այսինքն այնպես չի, որ նախագծից լրիվ հանվելու են, նկատում եմ, ընդհանրապես մոռանալու ենք այս կարգավորումների մասին, ուղղակի այս փուլում որոշում կայացվեց ժամանակավորապես հետաձգել հենց այդ կտորով փոփոխությունների իրականացումը, դա թողնել հետո ապագային։ Արտահայտության փոխնախարար Տիգրան Դադունցը հայտնեց, որ կոնսենսուսային տարբերակի հանգել են։ Այն է տարանջատել մինչև քվեարկության պահն ու դրանից հետո նախատեսվող կարգավորումները։ Արդյունքների չեղարկումը բացառել արդեն կայացած քվեարկության պարագայում։ Արծվիկ Մինասյանն ընդգծում է, կոնսենսուս չկա, իրենք առաջարկություններ են ներկայացրել։ Այն է քվեարկության ժամանակահատվածում չհայտարարել արտակարգ կամ ռազմական դրություն, իսկ դա արդեն ենթադրում է փոփոխություն մեկ այլ օրենքում։ Հայաստան խմբակցությունը առաջարկել էր, որ փոփոխություն անենք նաև արտակարգ դրության ռեժիմի մասին օրենքում, բայց դա արդեն նոր ինչ-որ գաղափար է, օրինակ այնտեղ առաջարկել էր գրվել, որ ընտրությունների ժամանակ ընդհանրապես չի կարելի հայտարարել արտակարգ դրություն, բայց այստեղ կարող են լինել օրինակ հակասահմանադրական իրավիճակներ, որովհետև դա պետության, հա, իրավունքն է, եթե ինքը տեսնում է, որ իր քաղաքացիների անվտանգությունը վտանգի տակ է, կյանքի առողջությունը, նա պետք է եւ պարտավոր է դրություն հայտարարել, բայց եթե ընդդրություններ լինեն, ստացվում է, որ ընդդիմության առաջարկով կառավարության ձեռքերը կապած են եւ հետո իշխանությանն են քննանատելու, որ ինչու չեք նման դրություն հայտարարել։ Մենք ասում ենք, արգելվում են քվեարկության օրը առավոտյան 8-ից մինչեւ 20:00 հայտարարելը, այսինքն բուն քվեարկության ժամանակահատվածը, դրանով բացառում ենք այդ ընթացքում որևէ օրինական, այսպես ասեմ, արգելքի, կիրառում սահմանադրական կարգին սպառնացող իրավիճակը։ Տեսեք, սահմանադրական կարգին սպառնացող իրավիճակը ավելի հաճախ կապված է արտակարգ դրության հետ։ Այո, մենք բացառում ենք նման իրավիճակ, որովհետև իշխանությունը ունի բոլոր գործիքակազմը արտակարգ դրություն չհայտարարելով իրականացնել գործողությունները, որպեսզի սահմանափակի կամ կիրառի
նորմալ սահմանափակումներ։ Իսկ ընդդիմության մտահոգությունը, թե քվեարկության արդյունքները կանխատեսելով կառավարությունը կարող է արհեստական միջամտությամբ արտակարգ դրություն հայտարարել եւ չեղարկել արդյունքները, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը հարատում է։ Ինչպես կարող է ազատ արդար թափացիկ ընտրությունների ելքը ինչ որ մեկը կանխատեսել, կարող ինձ ասել։ Կարող է, չգիտեմ, ինչ որ ժամանակներում այլ տեղերում նախապես գիտեին, թե ով ոնց է քվարկել, ով որ քաղաքական ուժը որքան ձայնացել։ Չի Հայաստանում այլևս նման բան հնարավոր չի։ Մինչև քվարկությունը չի ավարտվում, մինչև արդյունքները չեն ավարտվում, ոչ ոք չգիտի, թե այդ արդյունքները ինչպիսին են։ Այդ ես խոստանում եմ, որ քանի դեռ ես նախագահ եմ, գոնե այդքանով արդյունքները պարզ են դառնալու բացառապես, երբ որ դրանք հրապարակվում են։ Ըստ անդիմադիր խմբակցության ներկայացուցչի, անգամ արտաքին սպառնալիքի պարագայում կարող է ռազմական դրություն հայտարարելու կարիք չլինել, եթե անցկացվում է քվեարկություն։ Իսկ արդյոք կարիք կա, որ օրենսդրական կարգավորումը տեղի ունենա մինչև 2026-ի խորհրդարանական ընտրություններ։ Եթե իշխանությունը մտածում է, որ այդ գործիքը պետք է օգտագործի, դրանով է սենց հրատապ բերել, դա լավ բանի մասին չի խոսում։ Դա խոսում է նրա մասին, որ փաստորեն իշխանությունը մտածում է, էլի ամեն դեպքում կարող է հանգարց ընտրությունների արդյունքները լավ չլինեն, մենք այս մեխանիզմը կիրառենք։ Այն, որ կառավարությունը որոշել է, որ այս փոփոխությունները իրականացումը հիմա հետաձգվում է, գալիս է հիմնավորելու այն, որ որևէ շտապելու տեղ չկա, չգիտեմ, առաջին ընտրություններում դա կիրառելու որևէ միտում չկա, այլ ընդհակառակը ապագա հնարավոր նման դեպքերում ճիշտ կողմնորոշվելու համար այն այս բոլոր կարգավորումները ներդրվել։ Արտադատության նախարարությունը ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու փաթեթը բացառությամբ վիճահարույց կարգավորումների երկրորդ ընթերցման ներկայացնելուց առաջ հաշվի առել ընդդիմության այլ առաջարկություններ եւս։ Դրանք կքննարկվեն առաջիկա շաբաթվա ընթացքում եւ կներառվեն ազգային ժողովի դեկտեմբերի 3-ին մեկնարկող հերթական լիագումար նիստերի օրակարգում։ Վարդուհի Արզումանյան, Դավիթ Մաչկալյան, Կիրակնորիալ ուրեր։